Մանկատան 3 տասնյակ շրջանավարտներ հնարավորություն կունենան կրթություն ստանալ բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Տաշիր բարեգործական հիմնադրամի աջակցությամբ իդեմս Կարեն և Սամվել Կարապետյանների արդեն 8 տարի անընդմեջ հանրապետության բոլոր մարզերի մանկատների մի շարք սաներին տրամադրվում է դրամական աջակցություն։ Շրջանավարտների համար բացվել են քարտային հաշվեհամարներ, որոնց համամասնորեն փոխանցվել է Կարեն Կարապետյանի ողջ աշխատավարձը։ Մնացյալ գումարը հավելվել է հիմնադրամի կողմից։ Արդյունքում յուրաքանչյուր շրջանավարտ ստացավ 300 հազարական դրամ գումար։ Ցանկանում եմ հայտնել շնորհակալությունս Տաշիր գրուպ ընկերությանը, որ նման նախաձեռնություն ունի արդեն մի քանի տարի է, ինչ շրջանավարտները, ովքեր որ ընդունվում են բու, փորձում են մի փոքր օգնություն ցուցաբերել, որոնք առաջի քայլերն են երեխաների կյանք մտնելու։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավարն անձամբ գումարները հանձնեց սաներին, հույս հայտնելով, որ տրամադրվող գումարը կօգնի հասունության շեմին գտնվող երիտասարդներին մասնագիտություն ստանալուն կամ նմանատիպ խնդիրների կարգավորմանը։ Մենք փորձում ենք նաև այդ երեխաների կոնտակտային բոլոր տվյալները հետագայում մեզ մոտ պահպանել, որպեսզի ընթացքում էլ հետևենք այդ երեխաների շարժին, իրենց խնդիրներին։ Առավելապես այդ գումարները ծախսվել են կամ ուսման վարձի սկզբնական փուլի, կամ եթե ասենք մասնագիտական հաստատությունների, նույնիսկ ամբողջ ուսումնական պրոցեսի ծախսելու համար եղել են երեխաները, որոնք գնել են համակարգչային տեխնիկա, հա, նոթբուքերով, որոնք դարձյալ նպաստելու էր իրենց կրթությանը։ Շրջանավարտներից շատերի համար կյանքի նոր փուլում նման աջակցություն ստանալը ուրախալի է, իսկ գումարները մեծամասամբ պատրաստվում են ծախսել ուսում ստանալու նպատակով։ Գումարը ստանամ, անպայման կներդրեմ ռադիոտեխնիկ եմ ուզում սովորեմ, կներդրեմ ուսման վարձի ուսման համար։ Համաչում եմ ասեմ երազանքս։ Ո՞թե մեկը գործի։ Մեկը, որ ստեղից դուրս գալուց լավ մարդ լինեմ, որ բոլոր իմ դասիրակները տնօրենը գովան, որ ինձ հիշեն, ասեն մեր արփինն էր։